Հայր, կարևոր խոսակցություն ունեմ քեզ հետ։ Երբեք այսքան լուրջ չեմ տեսել քեզ։ Իմ տեղն ով լիներ չլրջանար։ Հռոմում անհանգիստ են։ Նրանք օր առաջ ցանկանում են Հայկի գահին արքա տեսնել, իրենց ծրագրերին ձեռնտու արքա։ Մենք թույլ չենք տա, որ թշնամի Պարթևստանը ի դեմս ձեր երկրի կրկնապատկի իր զորությունը մեր սահմանների մոտ։ Սիմոսի ներկայացումը հազարապետ Վռամին դուր չի գա, բայց նա կկարողանա թաքցնել իր զայրույթը։ Եվ կողք բռնեցին երկու հսկա ուժ, ձախից չար ոգի, աջից դյուցազուն։ Եվ դյուցազունը տապալեց չարին։ Սպարապետ Զարեհը որդուն հայտնում է, որ նա հույժ կարևոր առաջադրանք ունի կատարելու և որոշ ժամանակ պիտի լքի արքունիքը։ Երկրի գահն է վտանգված, որդիս։ Միայն ես և դու պետք է իմանանք այս մասին։ Հոգիս, շուտով մեկնում եմ։ Ո՞ւր, Հայկ, ինչու այդպես հանկարծակի։ Այդպես է հարկավոր։ Իսկ սպարապետի ամրոցում ապաստան գտած Ձյունիկն իրեն ապահով է զգում, սակայն Վռամի դատաստանից ազատվելն այնքան էլ հեշտ բան չէ։ Այնպես կանես, գիշերն այս տան դարպասները մի պահ բաց մնան։ Հին արքաներ, շաբաթ և կիրակի օրերին, ժամը 21-ին, Արմենիա Պրեմիումի եթերում։